Նարեկ Նունի, Մեդիա Հաբ։ Պարոն Քոչարյան, արդեն ասացիք, որ մասնակցելու եք խորհրդարանական ընտրություններին, չնայած նրան, որ օրինակ վերջերս Նիկոլ Փաշինյանը Արժանբիոնից հպարտորեն հայտարարեց, որ ներկայիս խորհրդարանական ընդդիմությունը իր համար գանձ է, ու եթե այս խորհրդարանական ընդդիմությունը նորից գա իշխանություն ստանձնելու այդ մտքով, ապա իրենք միանշանակ 50 պլյուս տոկոս ձայնով, 50 պլյուս 1 տոկոս ձայնով իշխանություն են ստանձնելու։ Այս պարագայում, երբ որ ընդդիմությունը նաև երևում է, որ մասնատվածություն ունի ու Փաշինյանը ասում է, որ այս պարագայում, այս դեպքում ինքը հաղթելու է միանշանակ։ Հնարավոր է Մոլդովայի օրինակը, օրինակ հայաստանյան ընդդիմությունը կարողանա կիրառել մեկ թեկնածու, բոլոր ուժերը այդ մեկ թեկնածուի շուրջ, նման բանակցություններ կան թե ոչ։ Դուք ասացիք, որ կուզեք դաշտում տեսնել այնպիսի ուժեր, որոնց հետ գործակցելը հեշտ կլինի։ Այս պահին արդեն նշմարվում է որևէ ուժ, որի հետ դուք կգործակցեք ու կգնաք նաև դաշինքով, եւ եթե չստացվի Նիկոլ Փաշինյանին հաղթել 2026 թվականին, ապա դուք կլքեք քաղաքականությունը, թե կշարունակեք մնալ։ Շնորհակալ եմ։ Հիմա հարցը ո՞րն էր։ Երեք հիմնական հարց կար։ Դուք ինձ փայլուն հնարավորություն եք տվել միայն այդ վերջի կտորին պատասխանելով թեման փակել։ Մոլդովայի օրինակ Հայաստանում կիրառելի է, թե ոչ, երբ որ մեկ թեկնածու է, Հա, չէ, որտեղ սկսել եք գանձից, գանձից։ Հիմա Փաշինյանի խոսքն է։ Okay, դե գոնե մի անգամ մի լավ բան ասեց, էլի, ընդդիմության մասին։ Գանձ բառը եթե առանձին դիտենք։ Նայր, լավ, ես միգուցե մի քիչ այլ անկյան տակ այս հարցին պատասխանեմ։ Հիշում եք 18 թվականի ընտրությունները, եւ ինչ կարգախոսներով է ընտրություններին մասնակցել Նիկոլ Փաշինյանը։ Չկրկնեմ։ Ժողովրդավարություն, կոռուպցիայի դեմ պայքար, սոցիալական արդարություն, հիմնական թեզերը սա էր։ 21 թվականի ընտրություններ։ Էլի ժողովրդավարություն, կոռուպցիայի դեմ պայքար, սոցիալական արդարություն, Ղարաբաղը պահելու սենց անսասան մտադրություն, Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիա։ Հիշում եք։ Հիմա ես կցանկանայի ձեր հետ մի հատ բան անենք, մի հատ մի փոքր վարժություն անենք, փորձենք մոդելավորենք, թե Նիկոլ Փաշինյանը գալիք ընտրություններում ինչ թեզերով պետք է մասնակցի, ինչ կարգախոսներով։ Հասկանում, մի հատ մոդելավորենք։ Ժողովրդավարությունից երկու սրբազան բանտում պահելով դու պիտի խոսաս ու Սամվել Կարապետյանը բանտում։ Ինչ ժողովրդավարություն։ Քանի համայնքապետի կալանավորում եւ այլ եւ այլ։ Սոցիալական արդարություն, աղքատության մակարդակը։ Հա, ինքը 24% ընդունել է, 24%-ի վրա է։ Սոցիալական արդարության ամենից սենց ամփոփիչ ցուցանիշը հենց աղքատության մակարդակն է։ Էլ ինչ էր այդ, հա, բանը էս, մի րոպե, այն հիմնական կարգախոսները, որով ինքը միշտ մասնակցել է ընտրություններին, կոռուպցիայի մասին չեմ խոսում։ Ինքը այսօր Հայաստանում սենց կոռուպցիայի դեմ պայքարողը գլխավորեց կոռուպցիան։ Պարագլուխն է։ Հայաստանի պատմության մեջ անիֆի պես 65 միլիոն դոլարի ոչնչացում ուղղակի չի եղել նման օրինակներ։ Կամ համահայկական հիմնադրամից 100 միլիոնը սենց Գոլոշյանում է հանկարծ, ես հիմնադրամի խորհրդի անդամ էի այն ժամանակ, հոգաբարձուների խորհրդի։ Օնլայն ինչ որ հանդիպում էր, ես պահանջեցի հաշվետվություն։ Գիտեք պատասխանը ինչ էր։ Պետք էր ծախսել ենք։ Հետո ինչ որ իբրև հաշվետվություն են ուղարկել, որը ուղղակի ծիծաղելի էր։ Պետք էր ծախսել են։ Վերջ։ Ինչ ուզեմ բանակցեմ, դուք ինչ գործ ունեք, այս ոճի մեջ էր այդ ամենը։ Հիմա մնում է մեկ կարգախոս, չէ՞։ Մեկ կարգախոս, խաղաղության։ Հիմա մենք էլ պետք է ցույց տանք, որ սնանկ է այդ կարգախոսը, որ սա զինադադար է, ոչ թե խաղաղություն, եւ զինադադար է մեկ մարդու տրամադրությունից կախված։ Սա է։ Հիմա, եթե չլիներ այս ամենը, ինչ որ կատարվեց, հակառակ ընդդիմությունը կարա ասի, այս գալիք ընտրությունների համար, որպես իշխանություն Նիկոլ Փաշինյանը գանձ է։ Ընդդիմությունը կարա այդ թեզը օգտագործի, որովհետև այս մարդը ասելիք չունի։ Իսկապես չունի։